Իմ սիրտս պատրաստ է, ով Աստված, սիրտս պատրաստ է։ Պիտի երգեմ ու սաղմոս պիտի եսեմ իմ փառքովս։ Արթնցեք, ով Դավիթ ու քնար, ես կանուխ պիտի արթնամ։ Ով դեր ժողովուրդներուն մեջ քեզ պիտի կովեմ ու սաղմոս պիտի երգեմ քեզի ազգերուն մեջ։ Վասնզի քու ողորմությունդ մեծ է ու երկնքեն վեր է եւ քու ճշմարտությունդ մինչև ամբերը։ Մեր Տերոջ Հիսուս Քրիստոսի անունով ողջունենք ձեզ բոլորդ եւ բարի լույս կսենք ձեզ բոլորիդ, որ այսօր իր շնորհքով Աստծո տունը հավաքված ենք զինք պաշտելու եւ երկրպագելու։ Այնպես պիտի հրավիրեմ ձեզի, որ մինչ մեր երկարներու մեջ են երկերը երկենք, աշխուժությամբ մասնակցենք եւ Տերոջ անունը փառավորենք։ Ոտքի վրա երկենք երկ թիվ 102 4 համարները։ Մինչ ոտքի վրա ենք, փոխադարձ սապարգարտանք, փոխադարձ ընթերցում թիվ 2։ Մեր երկարներուն յետևը երկրորդ փոխադարձ ընթերցումը։ Բնության մեջ Աստուծո փառքը։ Երկինք Աստուծո փառքը կբատմե ու երկնքի հաստատությունը անոր ցերկերուն կորձերը գծուցնե։ Բայց ամեն երկիր ելավ անոնց հնչյունը ու մինչև աշխարհի ծայրը անոնց խոսքը անոնց մեջ արևին համար վրանք մգանքնեց։ Անոր ելքը երկինքի ծայրեն է ու անոր շրջանը մինչև անոնց ծայրերը եւ անոր տակուտեն են փամը չծածկվիր։ Տերոջը կանոնները շիդագեն, սիրտը ուրախացնեն։ Տերոջը պատվիրանները բայծար են, աչքերուն լույս կուտան։
Ցանկալի են անոնք ոսկի են ու շատ փորձված ոսկի են։ Մեղրեն անուշ են ու խորիսխե կատած մեղրեն, նաև կուծարատ անոնցմով գխրադվի ու զանոնք բահելուն վարձքը շատ է։ Ամպարդավան մեղքերեն ալ բահե կուծարատ, թողանոնք ինձի չդիրեն, այն ադեն անմեղ գլամ ու գմակրվիմ մեծ անորենութեն է։ Աղոթենք, որքան շնորհակալ ենք քեզ մեր երկնավոր Հայր, եւ որքան երախտաբարդ ենք քեզի, որ մեզի անգամ եւս արիթը դվիր քո տանդ մեջ հավաքվելու, մեզի անգամ եւս կյանք շնորհեցիր, որովհետեւ քո անունով այստեղ հավաքվենք եւ քո անունդ օրհնենք եւ փառավորենք, որովհետեւ դու արժանի ես ամեն փառքի, ամեն բադիվի եւ ամեն փառապանության, ով դեր դու թակավորներուն թակավորն ես, դու դերերուն դերն ես եւ դու արքաներուն արքան ես, դու մեր փրկիչն ես, դու մեր Աստվածն ես, որ գհուսանք, դու մեր առաջնորդն ես, որուն յետևեն գկալենք, ով դեր, դու մեր լույսն ես, որ մեր ջամփան գլուսավորես, դու մեր կյանքն ես, ով դեր, որ մեզի ուրախությամբ կլեցնես, փառք կտանք քեզի, այս պաշտամունքը կհանձնենք քեզի, որ միասնապար քո անունդ օրհնենք, քո անունդ փառաբանենք եւ դու մեզի այցելություն ունես, խոսիս մեզի, նորոգես մեր հավատքը, հաստատես ով դեր, ան ինչ որ դու շինազես մեր մեջ, փառք բադիվ երկրպագություն գվայլե քեզի, ամեն։ Միասին երգենք երգ թիվ 3, 4 տուները։ Հայրս անգամ եւս ծեր բոլորին, Տեր Հիսուս Քրիստոսի անունով գողջունեմ ձեզ բոլորդ եւ փառք կտամ Աստուծո, որ
անգամ եւս արիտ ունենք այստեղ հավաքվելու, թեպետ օդը բաղ է դակավին, բայց դերը մեզի շնորհք կուտա, դերը մեզի ուժ կուտա, զորություն կուտա, որովհետեւ իր տանը մեջ հավաքվենք եւ իր անունը փառավորենք։ Որքան շնորհակալ ենք իր մեջ, որ իր բարիքները գվայելենք մեր կյանքերուն մեջ։ Մեր առօրյայի մեջ դերը մեր պետքերը գլեցնե։ Լա մեր ուտելիքի պետքերը, լա մեր հոգևոր պետքերը, ընկերային պետքերը, ինչ բանի որ գարիք ունենք, համարձակությունը ունենք մեր հորը թուրը զարնելու եւ իր մեջ խնդրելու։ Եվ դերը հավատարիմ է, որ գուտա մեզի այնինչ որ մեզի գշինե, այնինչ որ մեզի օգտակար է։ Ուրախությամբ կուզենք հայտարարել եկեղեցու հարաճիգա ծրագիրները, որոնց մեջ արդեն գարտակ, ասենք բարեփոխված նոր դեսկով լրադուին մեջ, որ ցեզ մեջ շատեր արդեն հայտնեցին իրենց ուրախությունը, որ ասենք լրադուն ավելի բարեփոխված է, ավելի լավ գերեվի եւ ավելի լավ աշխատանք կա, փառք կտանք Աստծո, որ մեզի զորությունը կուտա այս եկեղեցին կորզունությունները հալաչ տանելու։ Ուրեմն եկեք միասին հիշենք, որ եկող ժամանակին եկեղեցի կողմէ հետևյալ կորզությունները կծրագրվին հաջորդ քանի ամիսներու ընթացքին։ Թվականները եւ մանրամասնությունները պիտի ծանոթանվին բարբերաբար հարաճիգա քանի գիրագիներուն, ինչպես նաեւ եկեղեցուիս Facebook-ի էջին միջոցով։ Ուրեմն միջինքի ճաշկերույթը ունենք մարտ 15-ին։ Մարտ 15 ծեր միտքը թողոլա միջինքի ճաշկերույթն է։ Ուրեմն եկեղեցու պաշտամունքեն անմիջապես յետք մանրամասնությունները դարձյալ ցեզի կփոխանցենք ժամանակին։ Արդեն մեկ ամիսը անցավ, արդեն երկրորդ ամիսն ենք եւ ժամանակը որքան արագ գսահի, որքան արագ կերտա, ավակվա շաբթվա պաշտամունքները դարձյալ կուզենք ցեզի հիշեցնել, որ 5 շաբթի ապրիլ 2-ին եւ ուրբաթ ապրիլ 3-ին դեղի պիտի ունենան դարձյալ մանրամասնությունները հետակային ցեզի կհաղորդակցենք։ Ունենք նոր ծրագիրը Աստծո շնորհքով գծրակրենք, գաղութենք անոր համար, որ Սուրբ Գիրքի սերտողություններ վերսկսենք եւ Աստծո շնորհքով ադիգա գծրակրենք, որ ապրիլ 22-ին սկսյալը լա։ Ապրիլ 22-ն, որ չորեքշաբթի գզուկատիվի, ուրեմն այնպես կծրակրենք, որ հիմա զումով սկսենք, մինչ այն հույսով, որ օտերը ավելի գդակնան եւ արիթը գունենանք, միասին հավաքվելու այս տեղին մեջ, այս շենքին մեջ, այս եկեղեցին մեջ եւ միասին եւ իրարու վայելելու եւ Աստծո խոսքը վայելելու։ Ամենայն դեպս հարաճիգային դարձյալ այս մանրամասնությունները կհաղորդենք ցեզի։ Շնորհակալ ենք անոնք, որոնք նվիրատվություններ գնեն, հոժարակամ սրտով իրենց աջակցությունը կբերեն եկեղեցուիս ծախսերուն, դերը թող օրհնե բոլոր անոնց այդ բոլոր նվիրատուներուն, դերը փառավորվի, ամեն։ Աստծո խոսքեն ցեզի կուզեմ գարտալ Մատթեոս Ավետարանի 10-րդ գլուխին 10-12 համարները եւ ապա 31 եւ 33-րդ համարները։ Մատթեոս 13, 10, 12, 31 եւ 32 համարները։ Աշակերտները մոտենալով ըսին իրեն. Ինչու համար արակներով գխոսիս անոնց։ Անալ պատասխան տվավ ու ըսավ անոնց. Անոր համար, որ ցեզի դրված է գիտնալ երկնքի թագավորության խորհուրդները, բայց անոնց դրված չէ։ Վասնզի ով որ ունի, անոր պիտի դրվի ու պիտի ավելնա, եւ ով որ չունի, ունեցածնալ անգե պիտի առնվի։ Ուրիշ արակ բնալսավ անոնց. երկնքի թագավորությունը մանանեխի հադի նման է, որ մարդը արավ իր արդին մեջ ցանեց, ան բոլոր սերմերեն բզդիգ է, բայց երբ աճի, բոլոր
խոդեղեններեն մեծ ծար գլա, այնպես որ երկնքի թրջունները գուքան և անոր ջուղերուն վրա գհանգչին։ Տերը թող օրհնե իր սուրբ խոսքին ընթերցումը։ Ամեն։ Բարելույս ձեր բոլորին։ Ինձ համար մեծ ուրախություն է դարձյալ ձեզի հետ միասին ըլլալ, միասնաբար դերը բաշխել, անոր անունը փառավորել։ Շնորհակալ եմ մանավանդ ձեր աղոթներուն համար երկու շաբաթ իմ բացակայության սրտքին ունեցած անհանգստությանս պատճառով բզդիկ գործողությունը, սակայն Փառք Աստուծո ամեն բան կանոնավոր կերպով կաճի, բժիշկը քոհ է և մտահոգվելիք բանը չկա, բայց շնորհակալ եմ ձեր աղոթներուն համար, որ նկատի կառնեք և հեռացայներով դարձյալ ինձի կփնտրեք։ Այս արդիվ ուրեմն մեր սրտերը խոնարհեցնենք և Տերոջը փառք տանք իր կատարած մեծ գործերուն համար մեր ժողովրդի մեջ, մեր ազգին մեջ։ Շնորհակալ ենք երկնավոր Հայր, որ մեզ դարձյալ քո դունդ կհրավիրես, քո զավակներով միասին քեզ բաշխելու, իմ եղբայր և քույրերուս հետ միասին, որպեսզի կարենանք միասնաբար քո անունը փառավորել, քեզ բաշխել սրտանց և հոգիով, ինչպես նաև փերել նաև մեր դգար մարմինները, մեր դգար լեզվներով և մեր դգար ցերկերով ինչ որ ըրած ենք ով դեր, գիտենք որ ով դեր մարդկային ենք և ունենք թերություններ։ Հետևաբար քարշևտ կուքանք այս արավոտ դարձյալ խոնարհությունով և մեր սրտի խոնարհությունով անգամ ևս կուզենք նվիրել մեր անձերը քեզի, որպես դու ծանոթ առնես և կործածես քո փառքիդ ու թագավորության համար։ Շնորհակալ ենք ով դեր, որ մեզ կբահես նաև քո սիրույթ և շնորհածդ մեջ, քո գենաց խոսքդ մեզի կուտաս, ինչ որ գարտացվեցավ և միասնաբար գարտացինք, այն խոսքերը ով դեր մեր սրտերուն մեջ թող արմատ առնե, որպեսզի կարենանք անով աճիլ։ Փառք տանք քեզ ով դեր այսօրվան պատգամաբեր ծառայիդ համար։ Շնորհակալ ենք, որ դու կգործես մեր սրտերուն մեջ քո զավակներովդ, քանի որ դու գործեցիր ժամանակի ընթացքին քո առաքյալներովդ, քո մեր հավատքի հայրերուն միջոցով և մեզ մինչև հոսպերիր, որպեսզի մենք շարունակենք ով դեր այս ունայն աշխարհի մեջ այն հավիտենական կյանքի հույսը ունեցող քո զավակներուդ միջոցով։ Օրհնե ով դեր այս բախը մասնավորապես քեզի կբերենք անոնք ով դեր, որ պետքեր ունին քո ներկայությանդ, մանավանդ սքավոր եղողները, քեզի կբերենք որ դու սիրենք ով դեր մխիթարես և Սուրբ Հոգիով սիրենք առաջնորդես, անոնք որոնք ունին ցավեր և անհանգստություններ, անոնց վերքերուն, ցավերուն ով դեր թարման շնորհես, հետըլլաս նաև բոլոր անոնց, որոնք առանցին են ու դարեց իրենց սենյակներուն մեջ, Սուրբ Հոգիով զանոն գալով դեր այցելես։ Մեր եկեղեցին գործնեությունները ով դեր քեզի կբերենք, որպեսզի զանոնք թուն առաջնորդես քո զավակներուդ միջոցով, այն ծառաներուն միջոցով, որոնք ով դեր բարդականություն ստանձնած են այս եկեղեցի մեջ, ծորացուր զիրենք ով դեր և թև թիգունք եղողներուն թիվը ավելցուր, որպեսզի կարենանք ով դեր միասնաբար քո դանոթ մեջ եղող այն գործնեությունները, որ կուզենք կատարել քո զորությունով ով դեր ավելի հաջողությամբ կսակվի, օրհնե ով դեր այսպես բոլորիս ալ և շնորհե որ քո եկեղեցիդ օրհնվի
եւ քու անունդ փառավորվի, ասոն կխնդրենք մեր Տերոջը Հիսուս Քրիստոսի անունով, որն գվայել է փառք, իշխանություն եւ պատիվ հիմա ու հավիտյանս։ Ամեն։ Միասին երկենք ոտքի վրա երգ թիվ 113 առաջին, երկրորդ և չորրորդ տուները։ Դասել Աստծո փառքուտանք, որ արադացեն Աստված մոնինք, որ ամեն անգամ, որ իր թուրը գզարնենք, ինքը լայն գպանա, և ինչպես որ ասինք մեր պետքերը և կարիքները գլեցնե։ Գլեցնե մեր հոգևոր պետքերը, մեր հոգևոր ծարավը գհակեցնե իր գենթանի չուրովը և իր գենթանի խոսքովը։ Անորոմար կհավակվինք ամեն գիրակի այստեղը, այն ագնգալության ֆորդերը մեզի խոսք ունի դարիք, այն հավատքով գուկանք։ Եկեք մեր սրդերը պանանք, մեր ականջները պանանք, մեր մտքերը պանանք, որ Աստծո խոսքը ծանվի մեր մեջ, աշխատի և բդուղ դա, մեր կյանքը փոխվի, մեր նկարակիրը փոխվի, մեր անձը փոխվի, այդպես կնե Աստծո խոսքը։ Մեզի կմնա պարզապես հանձնվիր իրեն, թույլ տար, որ Աստված աշխատի մեր մեջ։ Ինչպես որ կարդացինք այսօր Մատթեոս 10-րդ գլուխեն քանիմը համարներ, երբ 10-րդ գլուխին առաջին համարը կգարդանք, այնտեղ կնկատենք, որ Հիսուս անգամ ևս Գալիլեայի Ձովեզեր կգերտա
եւ նավակի վրա գնստի եւ գսկսի խոսիլ։ Մատթեոս 10-րդ գլուխը լեցուն է եւ հարուստ է արակներով։ Այս գլուխին մեջ, այսինքն այն վարյան, որ Հիսուս նստեցավ նամուն վրա եւ սկսավ սորվեցնել, այդ ընթացքին 8 արակներ գբատմե։ 8 արակներ։ Արակներ կան, որ երկար են, արակներ կան, որ կարճ են։ Այս 8 արակներուն մեջ 2 արակներ կա, որոնց ոչ թե միայն գբատմե, այլ մեկնաբանությունը գուտա։ Եվ ադիգա սերմնացանին արագն է, որ սերմնացան ելավ եւ իր սերմը ցանեց եւ 4 տեսակի դարբեր հողերու վրա ինգան։ Հիսուս այս արագը պատմելեն ետք մեկնաբանությունը գուտա, գբացադրե։ Իսկ երկրորդ արագը, որ գբատմե, ծորենին եւ որոմին արագն է, որ բարտիզման մի ելավ եւ ցանեց եւ Աստծո խոսքը մեզ գսե, որ քիշերը ճշտամին եկավ եւ որոմի սերմեր ցանեց։ Բարտիզմանը, որ ծորեն ցանած էր, որոմի սերմեր ցանեց եւ հազիվ սկսան աճիլ, նկատեցին, որ ճշտամին եկած եւ իր կորձը ըրած է։ Ձարաները ասին, որ փրցնենք որոմի հասկերը եւ դերը ասա, որ վախտան, որ ծորենի հասկերն ալ փրցդեք։ Թույլ ցիկեցեք, որ մեծնան եւ անգե վերջ ավելի թյուրին գլա։ Ուրեմն աշակերտները չի հասկացան այս արագը, խնդրեցին Հիսուսը, որպեսզի մեկնաբանե, եւ Հիսուս մեկնաբանեց այս արագնալ։ Հիմա նույնպես ադիգա չէ եւ մեր ժամանակը մեզի չի ներեր, որ ադոնց մասին մանրամասն ասեմ, բայց գիտեմ, որ բոլորդ հետաքրքրված եք եւ կքաչադրեմ, որ երբ որ այսօր դուն երթակ Մատթեոս 13-ը գարտակ ամբողջությամբ։ Մատթեոս 13։ Այս երկու արակներեն ետք աստվածապաններ գսեն, որ մնացած արակները, որ Հիսուս պատմեց, դարբեր արակներ էին, որովհետև այս երկու արակները քիչ ման լսողներուն այսպես հուսահատ ըրավ։ Այն ցևով, որ սերմնացանին արագին միան 125 սերմերուն արդյունք տվին, մյուս հողերը արդյունք չի տվին, քիչ ման լավ չէր բատկերը։ Իսկ ծորենի եւ որոմի արագին մեջնալ գտեսնենք, որ լավ չընթացավ ընթացքը, երբ որ բարտեզբանը ծորեն ցանեց, ճշտամին կալով որոմը ցանեց։ Այսպես կարծեք ժողովուրդը քիչ մ հուսահատ եղավ բատկերը տեսնելով։ Անորամար հաջորդ արակները ավելի հույս տվող արակներ են։ Թեպետ գարջ արակներ են, բայց հույս տվող արակներ են։ Ուրեմն Հիսուս այդ երկու արակներեն ետք հույսով լեցուն արակներ պատմեց։ Մենք այսօր պիտի խոսենք երրորդ արագին մասին, որ գոչվի մանանեխի հադիգին արագը։ Հիսուս ուրեմն երրորդ արագը մանանեխի հադիգին արագը պատմեց, իսկ չորրորդն ալ շատ նույնանման պատմեց։ Չորրորդն ալ թթխմորին արագն է, որ գինը խմոր շաղեց եւ թթխմոր տրավ խմորի մեջ եւ բոլորը խմորվեցավ։ Հիմա նայեցեք, ցեզի պիտի ասեմ, որ այսօր պիտի խոսենք ուրեմն մանանեխի հադիգին արագին վրա եւ քալ գիրագի պիտի շարունակենք թթխմորի արագին վրա։ Ուրեմն պիտի խնդրեմ, որ այս երկու քարոզները լավ մտի գնենք, որովհետեւ կարողանանք հասկանալ եւ պիտի հրավիրեմ, որ քալ գիրագի ալ բոլորդ եւ ուրիշներ ալ ներկա գտնվին, որովհետեւ կարողանանք միասին լավ ըմբռնել եւ հասկանալ այս երկու արակները։ Հիմա պիտի ասեք դիքրան եղբայր, գրեթե նույն արակներն են, այո, նույն արակներն են, բայց որոշ դարբերություններ կան մեջը եւ ադիգա անշուշտ քալգիրագի ավելի լավ պիտի գրնանք հասկանալ։ Երկու արակներն ալ կներկայացնեն աճումի մասին, մեծնալու մասին, ազդեցիկ
ըլլալու մասին։ Երկու առակներն ալ կործացված հյութերը փոքր են։ Ինչպես այսօրվա առակը, որ պիտի խոսենք, մանանեխի հադիգը շատ փոքր է, իսկ կալ գիրագի, որ պիտի խոսենք, թթխմորը բստիկ խմոր մն է, բստիկ գդորվանքներ են, որ մեծ աստեցություն գծիկ են խմորին վրա։ Այս երկու հյութերը բստիկ են, բայց զորավոր են։ Թեպետ անդեսանելի են, կամ չնկատվելի են, բայց իրենց մեջ զորություն կա։ Եկեք այսօր խոսենք միասին մանանեխի հադիգին մասին։ Ինչ է մանանեխի հադիգը կամ սերմը։ Չեմ գիտեր, եթե տեսած եք, մոտավորապես բլղուրի չափ կլա։ Բլղուրեն քիչիկ ավելի մեծ կամ բլղուրի չափ։ Շատ փոքր հադիգ մնե մանանեխի հադիգը։ Համը գծու է։ Եթե փոշի վերածես եւ համ տեսես գծու է եւ ադորամար ինքը այդ ասենք բաճարներու համար գործածվի։ Անգլերենով մութարդ կսենք, մութարդի ասենք անոնք որոնք միսի վրա գուզեն տնել եւ այլն համ գուտա։ Բավական քերեց այսպես քիչմը թթու եւ քիչմը գծու համ գուտա։ Ընդհանրապես նկատված է բոլոր սերմերուն ամենափոքրերեն։ Միակը չէ որ ամենափոքրն է, բայց ամենափոքրերեն մեկն է։ Բայց երբ որ գաճի մոտավորապես գտնա մինչև իր ջուղերը, գտնա մինչև 3 մետրի հասնել։ Գտնա երևակայել, իմ հասակից գրեթե 2 անգամին քիչմը բագաս։ 3 մետրի գտնա հաջիլ, եթե լավ պայմաններու մեջ մանանեխի հադիգը ցանվի։ Ընդհանուր 3 քույն ունի մանանեխի հադիգը, 3 տեսակներ կան, գա թեղինը, գա սրջակույնը եւ գա սևը։ Հիմա ընդհանրապես թեղինը գործածվի համեմներու համար։ Ասեմ որ աշխարհի վրա մանանեխի ասենք արդյունաբերության 180-ը Կանադայի մեջ է որ գծանվի։ Կանադայի ուրեմն Սասկեչևան, Մանիտոբա եւ Ալբերտա, Պրերի, այդ նահանգներու մեջն է որ ուրեմն Կանադան աշխարհի մանանեխի ասենք արտադրության 180-ը Կանադան գարդացրե։ Ուրեմն հաջորդ անգամին ամեն անգամ որ մանանեխի ասենք մուտարդը դնես եւ այլն կիցածերի որ ադիգա Կանադային ելած է։ Կանադայի բարիկներն է որ գվայլենք եւ աշխարհը գվայլե։ Այս արագին մեջ որ Հիսուս կպատմե նպատակը այն է որ Աստծո թակավորությունը գնմանցնե մարդումը որ մանանեխի հադիգ ցանեց։ Նպատակը այն է որ Աստծո թակավորությունը փոքր բաներով կսկսի։ Շատ բզդիկ, անհայտ։ Հիսուս ուրիշ օրինակի մեջ, Մատթեոս 17-ի մեջ հավատքը մանանեխի հադիգի նմանցուց։ Իր աշակերտներուն ասավ, եթե մանանեխի հադիգի չափ հավատք ունենաք, այս լերանը պիտի ելիր եւ ծովուն մեջ ցկվիր եւ այդ լերը պիտի հնազանդի ցեզի ծովուն մեջ պիտի ցկվի։ Ուրեմն մանանեխի հադիգը միջոց մը կործածեց Հիսուս, չափանիշ մը կործածեց որ բզդիկ հավատք մը նույնիսկ որքան մեծ գործեր կրնա անել մեր կյանքին մեջ։ Աստծո թակավորությունը փոքր երբով սկսավ։ Եվ որ գարտանք Եսայի մարգարեության մեջ, որ բավական մարգարեություն հրավ Հիսուսի աշխարհ կալուն, Մեսիայի աշխարհ կալուն, 11-րդ գլուխին մեջ այսպես կսե. Հեսեի փունեն գսե, Հեսեն Դավիթին հայրն է, շարավիղ մը պիտի ելնե եւ անոր արմադեն ընծյուղ մը պիտի պուստի։ Շատ փոքր ընծյուղ մը պիտի պուստի, այդ ցանված հողեն գսե, որու մասին կխոսի, Հիսուսի մասին կխոսի։ Իրականության մեջ երբ որ գնայինք Հիսուսի կյանքին, Հիսուս բարձ երիտասարդ մներ։ Նազարեթ քյուրենի երիտասարդ մներ, ընտանիքի մը զավակներ եւ իրենք իրենց օրաբահիգով գաբրեին,
ադաղցակորձ էին, դաղտակի կորձի վրա աշխատեին, անհայտ էին, շատ բարձ էին, շատ փոքր էին, բայց հոնգե սկսավ ամեն բան։ Մարդիկ, որ չէին ակնկալ էր, իրենք զարմացան, ով է աստղանսին, ասիկա Հովսեփին որդին չէ, ասի ադաղցակորձը չէ։ Այո, ինչպես այս բոլոր բաները գնեկոր, Աստծո թագավորությունը մանանեխի հադիկի պես աննշան սկսավ, եւ ետքը սկսավ մեծնալ եւ զարգանալ։ Գտեսնենք Հիսուս 30 տարեկանին իր առաքելությունը սկսավ, ժողովուրդ իրեն հետևեցավ եւ ետքը 12 առաքյալներ ունեցավ, 12-ը 120-ի բարձրացավ Բենդեգոստեի օրերում մեջ, երբ որ Սուրբ Հոգին եկավ աշակերտներուն վրա, այդ օրվա ընթացքին 3000 հոգի ավելցավ, քանի մորվերջ 5000 հոգի եղան։ Գտեսնեք մեկ Հիսուս անունով աննշան երիտասարդ Նազարեթ գյուղին մեջ արդեն 3 տարվա ընթացքին հազարներ սկսավ միանալ։ Մանանեխի հադիկը, որ աննշան է, սկսավ մեծնալ եւ զարգանալ։ Եվ այդ օրերուն ընթացքին կտեսնենք ինչպես Աստծո խոսքը Երուսաղեմի մեջ, ետքը Սամարիայի մեջ, ետքը Եվրոպայի մեջ եւ ետքը ամբողջ աշխարհի վրա դարածվեցավ քրիստոնեությունը։ Դանիել Մարգարեալ այս նույն մեկնաբանությունը գուտա։ Նապուկոդոնոսոր թագավոր երազը գտեսնե, մանրամասն մի չի պատմեմ, բայց որոշ կահապար մտամ։ Երազը գտեսնե, մեծ արձան գտեսնե, որ այս արձանին գլուխը ոսկի է, ասենք գուրցկի մասը վիզի եւ գուրցկի մասը արձած է, ետքը վարի բաժինը երկաթ է, ոտքի բաժինը եւ այլն եւ միջև ոտքին թաթերը երկաթով գավ խառնված է։ Ուրեմն երազ կտեսնե եւ գմորնա երազը, անշուշտ երազը գմորնա եւ Դանիել Մարգարեին կպերեն եւ Դանիել Մարգարեն երազը կպատմե իրեն, ինչ որ տեսավ եւ մեկնաբանությունը կպատմե։ Գսե տուն կտեսնե իր այս արձանը եւ այլն եւ այս արձանին հերու գսե քարմը քլորվեցավ։ Քլորվեցավ եւ զառնվեցավ այս արձանին եւ այս արձանը փլավ եւ այդ քարը գսե մեծ լերմի եղավ։ Ուրեմն մեկնաբանությունը այն է, որ այս արձանը որ գա աշխարհի մեջ եղած պատմության ընթացքին մեծ թագավորություններն են։ Հիմա անունները մի չի տամ, մանրամասն մի չսեմ, բայց այդ քարը կներկայացնե Քրիստոս ինքը, որ եկավ եւ զառնվեցավ բոլոր թագավորություններուն եւ բոլոր թագավորությունները փլան եւ Քրիստոսի թագավորությունը պիտի իշխե ամբողջ աշխարհի վրա մեծ լերմը լալով։ Փոքր քարմը, բայց մեծ լերմը եղավ։ Այդպես պիտի ըլլա Հավիդյանս Հավիդենից։ Հովանես Արաքյալն նույն բանամեզի գահստադե հայտնության կրկին մեջ է, որ հայտնություն 11-15-ին մեջ կսե ինք բիդի թագավորե Հավիդյանս Հավիդենից։ Գտեսնենք քիչ առաջ կարդացինք, որ Հեսեի արմադեն, Դավիթին հորը արմադեն փոքր ջուրմը պիտի ելլե, բայց ետ կգարտանք կտեսնենք, որ մեծ թագավորություն պիտի ըլլա։ Մանանեխի հադիկը փոքր է, ոչինչ է, բայց ցանվելով մեծ ջուրավորում կունենա եւ հազարներով մանանեխի հադիկներ գարդացրե։ Մենք մեզի գնայինք այսօր գսենք, որ ասիկա Աստծո մասին է խոսքը, Աստծո թագավորության մասին է խոսքը։ Ոչ սերիներ, միան Աստծո թագավորության մասին չէ խոսքը, այլ նաեւ խոսքը մեր մասին է, մեր յուրաքանչյուրին մասին է։ Եվ որ աշակերտները հարցուցին Հիսուսի եւ ասին, որ ուր է Աստծո թագավորությունը, երբ պիտի գա։ Աստծո թագավորությունը ծեր մեջն է ասավ։ Ծեր մեջն է։ Այդ թագավորությունը, Աստծո թագավորությունը մեզ մեր յուրաքանչյուրին մեջն է։ Եվ գնամանի այդ մանանեխի հադիկին, որ երբ որ թույլ կտանք, այդ հադիկը գմեցնա գաճի եւ գաճի, Աստծո թագավորությունը մեր մեջ գաճի։ Եվ մենք կորցուն ենք ըներիք։ Այնպես որ եթե գսկանք, որ մենք բզդիկ ենք, պամմչենք, դգար ենք, շատ բան չենք գիտեր, Ատքային ալ բզդիկ մի տեսնեք դուք ձեզի։ Աստծո թագավորությունը եթե մեր մեջն է, ադիգա մեծ
արիթմը գուտա, որովհետեւ այդ թակավորությունը մեր մեջ աճի եւ մեծնա։ Այսինքն մենք կարենանք փոխվել, մեր նկարակիրը կարենա փոխվել, մեր փնավորությունները փոխվին, մեր խոսելու ցևը փոխվի, մեր ապրելու ցևը փոխվի։ Այսինքն այդ հադիգը սկսի բդուտալ եւ պատասխանատվությունը մեր մեջն է։ Բարձիսմանը գծանե Աստված գաջեցնե, բայց պետք է հողը մաքուր լա, պետք է հողը արդյունավետ լա, պետք է հողը կործակցող լա, որովհետեւ այդ սերմը աճի եւ մեծնա, եւ այդ հողը մենք ենք։ Որքան պատրաստ ենք ընդունելու սերմը, Աստծո թակավորության սերմը, թեպետ ոչինչ կտեսնենք, թեպետ շատ բզդիկ կտեսնենք, բայց անոր մեջը զորություն կա։ Աստված դարբեր գերբով գնայի մեզի։ Մենք մեզի գնալը դգար տեսնենք, մենք մեզի թերևս հոգնած տեսնենք, մենք մեզի անգարով տեսնենք, բայց Աստված սերմին գնայի եւ իր սերմին մեջ կտեսնի այդ զորությունը, որ դու ունիս, որ քեզի տված է, քեզի կմնա որ դու թույլ տաս, որ այդ սերմը քո մեջդ աճի եւ մեծնա։ Դու քեզի ոչինչ մի սեբեր, դու ալ կարողություն ունիս մեծ գործեր անելու։ Հավատքդ բզդիկ երևի, բայց այդ հավատքը կգնա աճիլ եւ մեծնալ։ Հույսդ նկարացած երևի, բայց այդ հույսդ Աստված կգնա ավելցնել։ Գտեսնես որ կյանքդ գործված է, բայց Աստված կյանքդ կգնա առաջնորդել եւ շտկել։ Գտեսնես որ կյանքիդ մեջ բարականեր կան, հանքույցներ են, չի լուծվի գոր, չի կակվի գոր։ Բայց Աստված այդ բոլորը կարող է անել, կարող է քագել։ Ինչ որ քեզի համար անգարելի է, Աստծո համար կարելի է։ Մի կոչեր այն սերմը, որ Աստված ցանած է քու սրդիդ մեջ։ Թեպետ կսենք որ մեր հողը գադարյալ չէ, մեր հողը խնդիրներ ունի։ Թեպետ կսենք որ ճուրը բագաս է, շատ ճուր չի գա։ Թեպետ բաճարներ կփնտրենք, արևը զորավոր է, չաջիր գոր, չի մեծնար գոր։ Բաճարները շատ են։ Բայց կյանքը այդ սերմին մեջն է, որ Աստված կտնե։ Եվ քու կործակցությամբ, քու աշխատանքով այդ սերմը գաջի եւ կմեծնա, որովհետեւ Աստված ինքն է կյանքի աղբյուրը։ Այսպես է Աստծո թակավորությունը։ Այսպես կկործե, աննշան երբով, բզդիկ երբով, բայց երբ որ գաջի կմեծնա եւ կմեծնա, եւ անոր մեծությունը սահման չունենար։ Մարդ մի ելավ եւ ցանեց իր բարդեզի մեջ մանանեխի հադիգը։ Փոքր էր, բայց այդ մանանեխի հադիգը մեծավ։ Այդքան մեծավ, որ գսե ինչ եղավ, թրջուններուն համար աբաստանարան մի եղավ։ Թրջունները եկան գսե անոր ջուրերուն վրա հանգչեցան, իրենց խաղաղությունը կդան։ Դերմը ստեղծվեցավ, դերմը շինվեցավ, որ երկնքի թրջունները իրենց հանգիստը կդան։ Մեզի հետ ճիշտ այդպես է։ Եվ որ Աստծո թակավորությունը մեր մեջ կսկսի կործել, կսկսի աճիլ եւ մեծնալ, այն ժամանակ մենք կսկսենք այդ խաղաղությունը եւ այդ հանգիստը վայելել։ Ինչպես որ երկնքի թրջունները իրենց հանգիստը կգտնեն այն ջուրերուն վրա, այնպես մեր կյանքին մեջ, երբ որ Աստուծո սերմը, Աստուծո ցանած սերմը, իր թակավորության սերմը կսկսի մեծնալ, մեր հանգիստը կսկսենք վայելել, իր մեջը կսկսենք վայելել։ Եվ ասիկա փորձալություն է։ Վստահ է որ բոլորս գնանք այսօր մասին բամը ասել, որ ամեն անգամ որ Աստծո թուրը գզարնենք, որ ամեն անգամ որ թույլ գուտանք, որ Աստծո թակավորությունը մեր մեջ մեծնա, գվայելենք իր խաղաղությունը, գվայելենք իր ներկայությունը։ Հիսուս այս արագը պատմեց
իր հուսահատ լսողներուն, որոնք լսեցին առաջին երկու առակները եւ քիչը դրտմեցան, պատմեց, որովհետեւ անոնք անգամ եւս ոտքի գնան, անգամ եւս նորոգվին։ Այսօր տունալ մի անդեսեր այն փոքր կորձերը, որ Աստված ըրած է քու մեջդ։ Թեպետ փոքր գերեվի, թեպետ բզդիկ գերեվի, բայց ադիգա կարողությունը ունի, potential-ը ունի, որ մեծնա քու մեջդ։ Մի արհամար էր Աստված ինչ որ ըրած է քու կյանքիդ մեջ։ Այդ փոքր սերմը գրնալալ փար մնե, գրնալալ խոսք մնե, գրնալալ նախատասություն մնե, գրնալալ քարոզ մնե, գրնալալ երկ մնե, գրնալալ Աստծո խոսքեն համար մնե, որ Աստծո ամենը ոչինչ գերեվի, բզդիկ բան գերեվի, բայց Աստծո բոլորը իր մեջը զորություն ունին, մանանեխի հադիգին պես զորություն ունին, բզդիկ են, փոքր են, աննշան են, բայց երբ որ քու սրտիդ մեջ դեղ գտնեն, ադիգա գմեցնա եւ արդյունք կուտա։ Ուրեմն փած սիրտդ, վերցուր ալքերքները, թույլ դուր որ Աստված իր կյանքը աճեցնե քու մեջդ, թակավորության կյանքը աճի քու մեջդ եւ մեծնա։ Աստված կարող է կյանք տնել, ինչ բան որտուն բզդիկ կդեսնես, ինչ բան որտուն աննշան կդեսնես։ Փած սիրտ ունեցիր, սիրտդ փած, որովհետեւ կարողանաս ընդունել այն փոքր սերմը, որովհետեւ աճի եւ մեծնա եւ արդյունավետ դառնա։ Աստծո թակավորությունը մեր մեջ փոքր կսկսի, գմեցնա եւ գմեցնա։ Սահման չունի։ Այնպես որ եկեք փած սրտով, խոնար հոգիով ընդունենք Աստծո գործը ինչ որ գնե մեր մեջ։ Եվ ինչպես որ թրջունները իրենց հանգիստը կդան, այնպես ալ մենք մեր հանգիստը կգտնենք, երբ որ Աստծո թակավորության սերմը գմեցնա եւ գաճի։ Երբ որ Քրիստոսի մեջ արմադացած ենք, Աստված քախնի գերբով, աննշան գերբով կգործե մեր կյանքի մեջ, եւ մենք օրե-օր կփոխվենք, օրե-օր կփոխվենք։ Ինչու համար, որովհետեւ ջուղը գմեցնա գոր, մենք օրե-օր կփոխվենք գոր։ Այնպես եկեք մեր սրտերը պանանք, մեր հոգիները պանանք եւ թույլ տանք, որ Աստծո Սուրբ Հոգին աշխատի մեր մեջ եւ այն ցանված սերմերը որ կան, այն փոքր եւ աննշան սերմերը որ ցանված են մեր մեջ, թող ադոնք աճին, մեծնան եւ մեզի համար հանգիստի եւ ուրախության դեղմը ըլլան։ Թող Տերը օրհնե իր խոսքին կարողությունը եւ եկող շաբաթ պիտի շարունակենք թթխմորի արագը։ Եկող շաբաթ պիտի շարունակենք թթխմորի արագը։ Պիտի քաչալերեմ, որ Մատթեոս 13-ը գարտանք, եթե գնանք այսօր գարտալ, եթե այսօր շատ սպաղենք, գնանք շաբթվա մեջ գարտալ, բայց մինչև եկող գիրագի գարտացած ըլլանք եւ քիչ մնալ մտածենք այդ արակներուն մասին, 8 արակներուն մասին։ Հիմա թերևս կարտակ կսեք, որ դիքրան եղբայր 7 արագ է թե 8 արագ է, ես 8 հատ հաշվեցի, դուք մեկ հատ հաշվեցեք քանի արակներ կա, ցեզի բարդականություն դամ, գարտացեք, մտածեցեք այդ արակներուն մասին եւ Տերը գամի իր շնորհքով եկող գիրագի կշարունակենք թթխմորի արագին մասին։ Տերը օրհնե, հիմա մեր սիրո նվերները դանք Աստծո։
Դերունական աղոթքը ոտքի վրա երգելով վերջացնենք մեր պաշտամունքը։ Հայր մեր, որ երգինս ես, Սուրբ Եղիսի անուն քո, եկես է արքայություն քո, Եղիսին գամ քո, որպես երգինս և երգրի, ցած մեր հանաբազոր դուր մեզ այսօր, թող մեզ զբարդիս մեր, որպես եմետ թողունք մերոց արդաբանած, Եմիդանիր սմեզի փորձություն, Ահպեր յայի չարեն, Զիքոյ է արքայություն և զորություն և փառք հավիդյանս և հիմա մեր Տերոջը Հիսուս Քրիստոսի անհուն շնորհքը, Հոր Աստուծո անպատմելի սերը և Օգնույն Սրբո հաղորդակցությունը և բահաբանությունը ձեր բոլորին հետ լա, ամեն։